Բարև, Արցախի հանրայինի եթերում արտակարգ հանդիպումն է։ Այսօր խոսելու ենք ինչպես պետք է պաշտպանվել վարակվելուց, հատկապես երեխաների շրջանում, որովհետև ամառային օրերի արևն ու ջերմությունը շտապում են վայելել առաջին երեխաները, շտապում են բակ։ Բոլոր հարցերին հուզող այսօր պատասխանելու է բժիշկ, մանկաբույժ Արթուր Մարտիրոսյանցը։ Եվ այս պահին փորձենք կապ հաստատել Երևանի հետ։ Զրուցակիցս Երևանի հենակետային բժշկական քոլեջի դասախոս Արթուր Մարտիրոսյանցն է։ Բարև ձեզ բժիշկ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Լսում եմ ձեզ, ուրախ եմ, որ միացել եմ ու կարող եմ օգտակար լինել ձեզ։ Արցախին հատկապես այս օրերին շատ անհրաժեշտ է ձեր մասնագիտական խորհրդատվությունը եւ ամառվա այս օրերին, երբ բակերը լեփլեցուն են երեխաներով, որքան էլ որ արտակարգ իրավիճակ է հայտարարված, իհարկե մենք հասկանում ենք, որ Արցախում դեպքերը շատ քիչ են արձանագրվել, այդուհանդերձ ինչ կասեք մեզ բժիշկ, որքանով է վտանգավոր վարակը երեխաների համար։ Կորոնավիրուսը, որը ճարակել է ամբողջ աշխարհը, ինքը իրենից բավականին ունենք ու անկանխատեսելի արդյունքներով հիվանդություն է եւ այն, որ երեխաների մոտ տարածված չի հիվանդությունը կամ անսիմպտոմ անախտանիշ է ընթանում, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ լավ է եւ երեխաները այդ վտանգից ձերբազատված են։ Մենք պետք է ավելի ուշադրություն դարձնենք։ Երեխաները ասում են ռիսկի խմբում չեն, բայց բավականին շատացել են դեպքերը, երբ երեխաները նույնպես հիվանդանում են կորոնավիրուսով, ինքնազգացողությունը բոլորովին չի տուժում, բավականին ակտիվ են եւ այդ ընթացքում իրականորեն են տանում։ Իսկ բարդություններ դրանից բխող առաջանում են երեխաների մոտ հատկապես։ Այո, արդեն բարդություն է վասկուլիտը, անոթների բորբոքումը, մազանոթների բորբոքումը, բարդությունը կարող է առաջանալ նաև բազմաօրգանային օրգան համակարգերի, ասենք սնուցման խանգարում եւ ճիշտ է բարեբախտաբար 80%-ի մոտ անախտանիշ է դա ընթանում, բայց կարագրվել են դեպքեր, երբ դրանից 2-3 շաբաթ հետո զարգացել են այդ բարդությունները կամ հենց ընթացքում են գնացել, ուստի մենք չպետք է հանգստացնենք, թե երեխաներին ոչինչ չի լինի։ Իսկ բժիշկ, որքանով է պարտադիր դիմակ կրելը։ Այս օրերին շատ է խոսվում, շատ է քննարկվում, բայց մենք տեսնում ենք, որ աշխարհի փորձը հուշում է, որ այդուհանդերձ դիմակը պաշտպանում է, շատ ու շատ վարակման դեպքեր է կանխարգելում։ Որքանով է պարտադիր դիմակ կրելը հատկապես հանրային վայրերում, արդյոք երեխաները պետք է կրեն դիմակ եւ խնդրենք ցույց տալ ինչպես ճիշտ կրել դիմակ։ Դիմակի կրելը ցանկալի է եւ պարտադիր է փակ շինություններում, երբ որ հիվանդին են խնամում, երբ որ տրանսպորտում են, հասարակական մարդաշատ վայրերում են, խանութում են, ձեռնարկությունում են, այսինքն բոլոր այնտեղ որտեղ փակ հաստատություն է։ Դիմակները լինում են տարբեր։ Բժիշկները, որոնք աշխատում են հիվանդների հետ, օգտագործում են N95 դիմակը, որը կարելի է ասել 95%-ով ապահովված է վիրուսով վարակելուց։ Ավելի շատ կիրառություն է գտել օգտագործում բժշկական վիրաբուժական դիմակը, որը 80%-ով կարելի է ասել նվազեցնում է ռիսկը։ Օգտագործելուց առաջ մենք պետք է օգտագործենք որևէ անտիսեպտիկ լուծույթ, մշակելով ձեռքերը։ Պարտադիր է դրանից հետո լվացվել։ Ցանկալի է, որովհետև մենք ձեռք ենք տալու դիմակին, դիմակը հետո կպնելու է երեսին։ Դիմակ որ ընտրում ենք, անպայման պետք է քթի վրա ամրացվող այս լարը սեղմվի, ֆիքսենք որպեսզի ու այսպես, որպեսզի ամբողջ այդ ընթացքում մենք պետք է աշխատենք ձեռք չտանք դիմակին, որովհետև անկախ մեզանից մարդը ընդհատ փորում է դեմքը, աչքին է կպնում, բերանին է կպնում եւ դա կարող է պատճառ հանդիսանալ վարակի փոխանցման։ Հիմա հանելու ժամանակ նորից կարելի է օգտագործել ախտանող ալկոհոլային գելը եւ հանենք այսպես։ Դիմակը օգտագործում ենք եթե ինտենսիվ գտնվում ենք մենք այդ փակ, ասենք երկար ենք մնալու, 3-ից 4 ժամը մեկ ցանկալի է փոխել։
Եթե դուք ասենք նույն խանութ, հա, եւ այնտեղ օգտագործում եք ու գալիս եք տուն, ցանկալի է օգտագործել նաև ամենատարբեր տեսակի այ մոտ կա լվացող դիմակներ նեոպրեն նյութից, թեթև է բավականին, բայց պաշտպանության առումով նա ավելի թույլ է։ Երեխաներին նույնպես խորհուրդ է տալիս դիմակվել 5 տարեկանից բարձր, փոքրիկները պարզապես դիմակը կրելու եւ պահելու տեխնիկան չեն տիրապետում եւ արդեն մեծպես ասած իրանց վտանգը մեջ է, արդեն 5-6 տարեկանից բարձր, երբ որ երեխան լսում է, կատարում է ծնողի հրահանգը եւ պատկերացնում է ինչի համար է, ցանկալի է որ անպայման դիմակը կրի։ Երբ ուզում եմ խորհուրդ տամ բոլորին, մի ասեք, մի ասեք, բա ինչ է, ինձ չի կպնի, մեզ չի կա, ոչ մի բան չի փոխում։ Ինքը ճիշտ է 100%-ով այս դիմակը չի վերացնում վարակելու հնարավորությունը, բայց չէ որ 80%-ով նվազեցնում է ռիսկը, 70% ավելի նվազեցնում է ռիսկը, իսկ արդեն բավական է։ Եթե յուրաքանչյուրը դա կրեն, վարակվելու հավանականությունը հենց այդքանով նվազում է։ Եվ պետք է հիշել, որ այդ վարակը, եթե անսիմպտոմ անցավ երեխաներին, հնարավոր է, որ նաև անցնի ընտանիքի մեծերին ու չգիտես ինչ արդյունքներ կլինի։ Եվ այդպես շղթայական հարևաններով, բարեկամներով, շենքով ու ազգովի։ Այո, ցավոք, այո։ Եվ մարտի ամսվա սկզբին նույն իրավիճակներ Հայաստանում ինչ որ հիմա Արցախում մարդիկ տենց ճիշտ չեն պատկերացնում, իրանց թվում էր դա առաջին անհրաժեշտություն չէր, ճիշտն ասած հստակ ցուցումներ էլ չկար, հիմա փառք Աստծո, Արցախի առողջապահության նախարարությունը շատ արագ կողմնորոշվել է, հրահանգները տվել է եւ կարծում եմ, որ բոլորն էլ պետք է հետևեն այդ հրահանգներին, տրանսպորտ նստելուց, խանութ գնալուց, տեղատուն մտնելուց, աշխատանքի գնալուց պետք է կրել դիմակները։ Դիմակը անհրաժեշտություն է փակ հաստատությունում։ Իսկ դրսում գիտեք ոնց է, եթե 2.5-3 մետրի վրա չկա որևէ մեկը, որը բարձր գոռալով, այսպես ասած թքոտելով խոսում է հետը, կամ չգիտեմ, ասենք մարդաշատ իրար հպված չեն, դիմակի անհրաժեշտությունը մաքուր օդում, երբ մարդ չկա շրջապատում, չեմ տեսնում։ Բժիշկ, իսկ հետաքրքիր է, ես հիշում եմ մի հոդված էի կարդացել, երբ Ուհանում սահմանափակումներ մտցվեցին, նույնիսկ կային շենքեր, որտեղ դռներն են զոդվել, որպեսզի մարդիկ ու հատկապես երեխաները դուրս չգան մաքուր օդի կամ փողոց։ Արցախում դա դժվար է մի քիչ պատկերացնել, մաքուր օդն էլ մենք հասկանում ենք, որ կարող է եւ կոփում է առհասարակ։ Ինչ անել, դուրս գալ բակ խաղալու, թե պահպանել այդ սոցիալական հեռավորությունը, թե գնալ մաքուր օդի հանգստանալ, բայց միաժամանակ նաև հեռու լինել միմյանցից։ Ավելի ճիշտ է ասել անվտանգ կամ ապահով հեռավորությունը 1.5-ից 2 մետր։ Եթե վաղ առավոտյան դեր բալիքի հետ դուրս եք գալիս մաքուր օդ զբոսանքի, որտեղ դեռ քիչ մարդիկ կան, որ հնարավորինս հեռու են, այսպես ասած 1.5-ից 2 մետր է անվտանգ ու ապահով տարածությունը ապահովված է։ Ձեր հետ վերցրել եք ալկոհոլային ախտահանիչ, ալկոգել, սպիրտ, հա, եւ օգտագործելու եք եւ կրում եք դիմակ, ինձ թվում է երեխային մաքուր օդից զրկել պետք չէ, բայց պետք է իմանանք զգոնությունը եւ պետք չի թույլատրել, որտեղ այս իմանությունը շատ նենգ է եւ անկանխատեսելի հետևանքներ կարող է առաջացնել շրջապատում։ Ուղղակի պետք է ապավինենք, որպեսզի մարդիկ իրենց ինքնագիտակցությամբ, իրենց անվտանգությունը ապահովեն այս 3 բանով՝ դիմակը կրելով, անվտանգ հեռավորությունը ապահովելով, շփումը մինիմալի հասցնել։ Այսինքն մեր մոտ նկումները լինում է ուղարկավորությունների, ծնունդների, այսինքն մարդաշատ վայրերից։ Մենք պետք է կարողանանք զերծ մնալ, հեռու մնալ, այո, չկազմակերպել։ Պոլիկլինիկաների մասին կուզենայի խոսել, որքանով են առաջին օղակները պատրաստ։ Մենք բոլորս պատկերացնում ենք այս օրերի ծանրաբեռնվածությունը, նաև այն հանգամանքը, որ երեխաներն են հատկապես խոցելի ամառային ամիսներին, սննդային թունավորումներ եւ շատ այլ ինֆեկցիաներ։ Ինչ անել առաջին ախտանշանների դեպքում, խոճապի մատնվել արդյոք, թե պարզապես դիմել տեղամասային բժշկի կամ իրազեկվածության աստիճանը ինչպիսին է, մենք կարող ենք այսօր արդեն չտագնապել ու ասել սա կորոնա է։ Առաջնային օղակը, այսինքն պոլիկլինիկաները աշխատում են ծանրաբեռնվածությամբ։ Նրանց մոտ կան ուղեցույցներ։
Քանի որ կորոնավիրուսը ինքը լինելով սուր շնչական վարակ, բնորոշվում է ջերմության ստացումով, բնորոշվում է սուր շնչական վարակի բոլոր նշաններով, կարող է զարգանալ թոքաբոր, առաջի կլինիկական նշանը հենց ջերմության բարձրացումն է։ Իհարկե ցանկացած ջերմության բարձրացման դեպքում երբ ջերմիչեցնող օգտագործում է, անմիջապես կապ են հաստատում տեղամասային մանկաբույժների։ Առանց տեստավորման հնարավոր չի որոշել դա կորոնավիրուս է, թե այլ վիրուս է, ասենք ադենովիրուս է, թե ռինովիրուս է, թե այլ է, սուր շնչական վարակի տեսակներից որևէ մեկն է։ Ավելի, այսպես ասած, վտանգը ամեն տեղ դարանակալ է, մենք ուղղակի ոչ թե պետք է խուճապի մատնենք, պետք է կարողանանք ապահովել մինիմալ պայմանները, որպեսզի մենք չհանդիսանանք վարակի փոխանցող մեր հարազատներին եւ ուրիշներին չվերցնենք այդ հիվանդությունը։ Նույնը վերաբերում է երեխաներին։ Թերևս իրենք ավելի աշխուժ են, ավելի շարժուն են, այն դեպքերը երեխան աշխուժ է, շարժուն է, մայրիկը չափում է ջերմությունը բարձր է։ Այսինքն լավազգացողության վիճակում անգամ ջերմության արկայության դեպքում պետք է անպայման դիմել տեղամասային մանկաբույժին։ Ընդամենը մի քանի ամիս հետո նոր ուսումնականն է սկսելու։ Ինչպես են գնալու նոր ուսումնականին ընդառաջ կամ արդյոք կարողանալու ենք հաղթահարել վախերը, որպեսզի մեր երեխաներին նորից տանենք մանկապարտեզներ։ Ապագայի մասին ոչ մեկ կանխատեսում չի կարող անել։ Կորոնավիրուսային վարակը ինքը դեռ ընթացքի մեջ է եւ հետազոտությունները հավաքվում է եւ ուսումնասիրությունները գնում է։ Ես չգիտեմ, ասենք հետագայում ոնց կարող է լինել, անգամ դասերի վերսկսման ժամկետը հնարավոր է փոփոխվի, թե ոչ, բայց ամեն դեպքում թեկուզ երկրների փորձը ցույց է տալիս, որ կանխարգելման այս միջոցառումները հիմա կկրել է ձեռքերը հաճախակի մաքրելը եւ անվտանգ տարածությունը պահպանելը մեզ մեծ ռիսկերից զերծ պահում։ Պետք է կարողանանք դա հաճելի է թե ոչ, ուզում ենք թե չենք ուզում, տհաճ է, քրտնում ենք, դիսկոմֆորտի զգացողություն է, բայց դե այդ է, ելք չկա։ Կարծում եմ, որ սա է այն խորհուրդները, որը ես ուզում եմ տալ բոլորին, երբեք մի մտածեք, մի արհամարեք, սա այն հիվանդությունը չի, քանի ինքը ուսումնասիրված չէ դեռ ամբողջությամբ, տարբեր վարկածների հիպոթեզներ են շրջում, դեռ ամեն ինչ այսպես տակ է եւ ուսումնասիրվում է։ Ժամանակը կգա, ամեն ինչի տեղը կընկնի եւ մինչեւ այդ մենք ուղղակի մեզ պետք է կարողանանք պահպանել այդ վտանգավոր հիվանդությունից հնարավորին ձևով։ Նաև փորձագետները ասում են, որ աշնան արդեն պատրաստ կլինի պատվաստանյութը եւ շատ երկրներ եվրոպական հատկապես իրենց սահմանները բացել են եւ պարտադիր պայման են սահմանելու այդ պատվաստված լինելու հանգամանքը։ Ինչ ուսումնասիրություններ կամ ինչ փաստեր ունեք այսօր ձեռքի տակ։ Այդ պատվաստանյութերի արդյունավետությունը դեռ քննարկելի եւ ուսումնասիրության փուլում է, ցանկացած հետազոտություն, որպեսզի դառնա այսպես արդեն հաստատված եւ կիրառելի 2-ից 3 տարի գոնե պահանջում է կորոնավիրուսային վարակը անգամ ամեն երկիր տեղափոխվելով ինքը մուտացիայի է ենթարկվում։ Այսպես ասած ժողովրդական լեզվով որ չկարողանաց իրեն բռնես, ինքը անդադ փոխվում է, փոխակերպվում է, որպեսզի կարողանա գոյություն ունենա, իր գոյությունը պահպանի։ Մարդու օրգանիզմում տրիլիոնավոր մանրէներ են ապրում, 150-200, եթե ոչ ավելի տեսակի վիրուսներ են, այսպես ասած օրգանիզմի հետ խաղաղ գոյակցում են մինչև կյանքի վերջը։ Իսկ պատվաստանյութերը տարբեր են, հակամարմինները որ ներարկելու ձևով դա հետազոտության ու վարկածների փուլում են որոշակի ոչ հիմա հնարավոր չի ասել։ Բժիշկ, կապի մեջ եք Արցախի մայրիկների հետ, ձեր մասնագիտական խորհրդատվությամբ եք ներկայանում պարբերաբար, եթե լինում են հարցեր, պատասխանում եք անմիջապես, այսօր տեսակապով մեզ դիտում է Արցախը եւ ոչ միայն։ Եվ վերջաբանելով այսօրվա մեր հանդիպումը, նորից կարծում եմ պոզիտիվ կոչ, որպես իսկապես մարդիկ հավատան, որ վտանգը իրական է, պետք է հետևել բոլոր պահանջվող կանոններին ու հաղթահարել համավարակը։ Նախ ասեմ, որ Արցախի մայրիկները բավականին ակտիվ են եւ ուշադիր են իրենց երեխաների խնամքի դաստիարակության հետ կապված։ Այստեղ շատ իրավացի է հնչում Տարեգին Նժդեի խոսքերը, որ ազգի ապագան նոր ձեռքերում է։ Եթե առողջ սերունդ եք մեծացնում, նաեւ
նորմալ հայեցի ավանդական դաստիարակություն եք տալիս։ Մենք ֆիզիկապես առողջ երեխաներին մեծացնելով պետք է նաև հոգևոր ճիշտ դաստիարակություն տանք։ Այս օրերին Արցախի մայրիկներին կոչ եմ անում, որ ոչ մեկ աչքատ չանի համավարակը, բոլորը պահպանեն այն միջոցառումները, որ նշված է, բազմիցս ասվել է եւ բոլորը տեղյակ են։ Մի անտեսեք, պարզապես համբերատար ձևով այս շրջանն էլ կանցնի։ Արցախը այնքան բաներ է տեսել դարերի ընթացքում, տասնամյակների ընթացքում, որ այս փորձությունից է պատվով դուրս է գալու։ Ես համոզված եմ, այս համավարակից էլ ենք դուրս գալու։ Ուղղակի պետք է այս պահին պահպանենք մեր զգոնությունը, այնպես որ ուշադիր եղեք, հետևեք ձեր բալիկների առողջությանը, ձեր հարազատների, սիրելիների առողջությանը, որպեսզի կարողանանք առողջ ազգ, առողջ սերունդ մեծացնենք։ Շնորհակալություն, առողջություն ձեզ, ձեր հարազատներին եւ բոլորիս առհասարակ։ Բոլորին առողջություն, լավ եղեք։ Մինչ նոր հանդիպում Արցախում։ Ստեսություն, սիրով։ Դե ինչ, ամբողջացնելով մեր այսօրվա հանդիպումը, պիտի ասեմ, որ շատ մեծ դժվարությամբ եմ պատկերացնում, թե ինչպես պետք է մեր փոքրիկները, մեր բալիկները պահպանեն անվտանգության բոլոր կանոնները։ Այս պարագային յուրաքանչյուրիս ջանքն է անհրաժեշտ։ Փայփայենք մեր երեխաներին, առողջությամբ պարորենք նրանց, ազգին յուրաքանչյուրիս բոլորիս։ Առողջ եղեք, կհանդիպենք։